Դավիթ, Լեգո ես խաղում դու։ Հա, կյանքս։ Այդ ինչ պուպուշ ես դու խաղում, կյանք։ Շարում ես իրար վրա։ Հա։ Դավիթ, ուրիշ ժամանակ որ կամերա եմ միացնում, ընդհանրապես ռեակցիա չես տալիս դու ինձ։ Ես մտածում եմ հիմա էլ չես տալու։ Շատ կարոտած, բարի գալուստ իմ նոր վլոգ։ Այնքան վաղուց չեմ նկարվել, որ շատ անսովոր է, պետքա նորից փորձեմ։ Եվ կարծում եմ, որ կստացվի մեզ մոտ։ Այս վլոգը լինելու է Դավիթիս 3 տարեկանին նվիրված, քանի որ ամեն տարի իր ծնունդին ես անպայման վլոգ նկարում եւ տեղադրում եմ, որպեսզի հետագայում մենք դա, խնդրում եմ, բալ, դրան որ կպար արևս կընկնի ու մաման չի կարա էլ նկարվի, մոքուրիկների հետ խոսի, շփվի։ Դավիթ։ Ինքը ծիծաղում ամեն ինչ ուզում է տանի առաջ։ Նայեք, եկավ։ Դու զուբիկն ես։ Արի։ Դու մամայի, օ, մամայի զուբիկն ես։ Օմոջեց, նայեք, օմոջում է ինքը, օմոջում է իմ կյանքը։ Պատկերացնում եք, իմ Դավիթը արդեն 3 տարեկան է դառնում, այսօր հունիսի 3-ն է։ Մենք հիմա պետք է գնանք առևտրի, շատ գնումներ ունենք անելու, քանի որ վաղը Հակոբը աշխատում է, չենք կարող ամբողջ օրը, ես ու Դավիթը մենակ ենք լինելու, այն ինչ որ կողքից կարող ենք գնել, դա կգնենք, բայց այսօր այն ամենամեծ գնումն ենք անելու։ 2 տարի ծնունդը նշել ենք դրսում, բայց այս տարի որոշել ենք տանը նշել, այսինքն դա իմ որոշումն էր, քանի որ ահավոր հոգնեցուցիչ է ու ես ընդհանրապես իմ երեխայի ծնունդից բան չեմ հասկանում։ Դրա համար որոշեցի այս տարի տանը հանգիստ իմ ուզածով նշել, կմեծանա արդեն, երբ որ ինքնուրույն կլինի, էլ ցերեկները չի քնի, քանի որ Դավիթը առայժմ չի կարողանում չքնել։ Ինչ լավ տրամադրություն ա քո մոտ, ուրիշ ժամանակ որ կամերա եմ միացնում, փախնում ես, այ տուտուժիկ, այ տուտուժիկ, դու մեծ տղա ես ախր, դու մեծ տղա ես, պետք է թողես մաման նկարվի։ Պատրաստված եմ, բայց այն մեր սիրած մասը, վերջին շտրիխը, շրթներկը թողել եմ, որ կադրում միասին անենք, եթե իհարկե Դավիթը թողի։ Այս ընթացքում, որ ես ընդհանրապես վլոգներ չեմ տեղադրել, շատ-շատ փոփոխություններ, նորություններ է եղել մեր կյանքում։ Արդեն ջղայնացնում ես։ Դու ուզում ես, որ բոլորը տեսնեն, որ ես քո վրա նաև ջղայնանում եմ, ոչ միայն ժպտում եմ, չէ՞։ Մեր կյանքում լիքը փոփոխություններ, նորություններ ա եղել եւ լավ եւ վատ, բայց փառք Աստծու վատի տակից, այսպես ասած, բարով դուրս ենք եկել Աստծու օրհնությամբ, ավելի շատ ծնողներիս առողջական խնդիրների հետ կապված, բայց փորձում ենք Աստծով այդ ամեն ինչը հաղթահարել։ Այդքանը հիշել իհարկե ես հիմա չեմ կարող, ընթացքում, եթե որոշեմ, որ այս վլոգից հետո էլի են վլոգներ լինելու։ Հունիս ամիսն է, մենք մի քանի օր ենք տեսել լավ սենց արև, մտածում էինք արդեն վերջ ամառը եկել է, բայց պարզվեց, որ դեռ չի եկել, մենք ամեն օր 24 ժամ պետք է անձրևի հետ ապրենք։ Մեր մեծ ընտանիքում նոր մարդ է ծնվել։ Եղբորս երրորդ աղջիկը Նարեն, մի համով կուկու, որով բոլորս ապրում ենք, ուրախանում ենք եւ շատ-շատ ենք ուրախանում, որ ամեն տարի մեր ընտանիքում կուկուներ ունենք, ամեն մեկը մեկ տարվա տարբերությամբ ու շատ-շատ հավես է։ Հաջորդը իմ վրա են կենտրոնացել, ասում են իմ հերթն է, բայց ես Դավիթի ես 3 տարին պահել մեծացնելուց հետո բացարձակ վախենում եմ այդ թեմայի մասին խոսել։ 2 տարի ես չեմ քնել, բառիս բուն իմաստով։ Այո։ Այո։ Դավիթ, մենք պետք է իջնենք արդեն, պապան զանգեց։ Շրթունքներս սկսեմ ու արագ գնամ։ Love Generation բրենդի շատ լավ մատիտներ են ու շատ մաչելի։ 10 համարի մատիտն է։ Ընտիր գույն։ Թե թուղթ, թե բաց աղջիկներին շատ սիրուն սազում է։ Կթողես մի հատ մաման պոմադա քսե։ Կթողես։ Էդ ինչա որ թողի։ Կընկնես, այտենց մի արա, կընկնես։ Կընկնես։ Ինչ նայեմ։ Դու ես նայում, ես ինչ նայեմ։ Ես էլ նայեմ, հայելում է։ Դավիթը, գիտեմ որ հարցեր կլինեն, Դավիթը բառեր ասում է, բայց վարժ նախադասություններով դեռ չի խոսում։ Մասնագետի մոտ եղել ենք, ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ լավ է։ Չէ՞ դա։ Շրթներկը Wet n Wild-ի, այսենց շրթներկ ա, համարը 944B Sand Nude, Sand Nude, երևի ավելի ճիշտ։ Շատ սիրուն և գլոս և շրթներկ ա։ Ու համ կայուն ա, համ լավ խոնավեցրած շրթունքները պահում ա, փափուկ, սիրուն, չի չորացնում։ Ես վախենում եմ, որ դու հեսա ընկնելու ես ստեղից։ Նստի խելոք։ Հիմա վերջացնում եմ ու իջնում ենք, Դավիթ։ Վայ, չանես տենց, չթռնես վրես։ Էսի սաղ լղոզվելու ա վրես։ Ես քեզ լուրջ եմ ասում։ Չեմ խաբում։ Ուզում ես փորձի կտենաս։ Չէ, չէ։ Էն ինչ էի գրում, կարոտել ենք, Անի ջան, քո էսթետիկ վլոգները, տեսաք չէ՞ ինչ էսթետիկ էր, գոռալով, ճվալով, Դավոյի հետ կռիվ անելով, էսթետիկ վլոգ, գնացինք։ Արի, ասենք հաջող, առայժմ հաջող, բայց սենց առայժմ մոտ հաջող։ Արի, թռի, թռի, թռի։ Давай, пока, արա, пока։ Пока։ Ասա հաջող։ Ապրիմ տղեկ։ Ո՞ւն։ Գնացինք։ Սա էլ մեր ամբողջական տեսքը։ Ես զարմացած եմ, գիտեք, չէ, Դավիթը ընդհանրապես կամերա չի սիրում, երբ որ ես միացնում եմ, լուրջ եմ ասում, իգնոր է անում ինձ։ Ես ինչ լավ էմոցիաներ այսօր քո մոտ, կյանքս։ Ես այսենց մյուլեր եմ հագել, շատ հարմար է ամենօրյա, սենց անում երևի, ու սենց հագնում ու վազում եմ իմ գործերով։ Հաշվի. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, հա, էսի ուշ հաշվեցիր, 10 չեղավ։ Գնացինք. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, 10։ Էդ խի չես ասում, որ գնա, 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 սեղմի, սեղմի, որ բացվի դուռը։ Բացի, զգոշ։ Բացի, բացի, քանի չի փակվել։ Բացի, չես սեղմել։ Գնա մի հատ էլ սեղմի։ Չես սեղմել, Դավիթ։ Պապային ա տեսել։ Գնա մի հատ էլ սեղմի, լավ չէիր սեղմել։ Ուժեղ։ Չէ։ Արևա, չես տենում, չես բացել, հա։ Հա։ Երևան քո ծաղր տանը սիրեմ քեզ, ինչ եմ անում Լոնդոն, Լոս Անջելես, ինձ համար մի հատ Երևան քո ծաղր տանը սիրեմ քեզ, ինչ եմ անում Լոնդոն, Լոս Անջելես, մի հատ տես, մի հատ տես։ Նախիջևանի շուկան ենք։ Այս կարմիր սորտը ամենալավ սորտն է ստեղի սուր ծայրերով լոլիկը։ Կանաչի վերցնենք, դա ինքը գիտի իրա չուպաչուպսը, եղել է չուպաչուպս ուտող։ Реган, вот такой вот хороший пучок мне дайте, пожалуйста. Да, есть хороший. Вот он, вот он, сиреневый. Եկել ենք մատնաքաշ գնելու։ Դավիթս այնքան է սիրում, Այստեղի երկու տատիկներին միշտ գալիս է, բարձրանում է, իրան երես են տվել էլի, բարձրանում է այստեղ, հետները շփվում է, հացն էլ վերցնում ու գնում է։ Ասա տատիկ, լավա չի շուտ։ Հա, տղես, բոլորը առանք, քունը տանում արդեն։ Գնանք ելակ էլ առնենք ու գնանք տուն։ Տեսնենք ինչ կա։ Մեր ուզած սորտը կա, թե չէ։ Всё, մենք եկանք մեքենա, Հակոբը մի երկու բան գնաց գնի ու գա։ Ահա որ շոկ է։ Մենք արդեն տանն ենք հոգնած։ Այսօր իսկական ամառ է։ Էս էլ մեր գնումները։ Ելակը, ինչպես տեսնում եք, Կրասնոդարի ելակն է։ Ամենահամովն է, ամենա այս սուր ծայրերովը, այստեղ տեսեք, առանձնացած այս կանաչը, վարունգ, լոլիկ, հացը, մեր ամենասիրելի մատնաքաշը, այստեղ կասիչկա է, առանց начинкաների բանի, Դավիթս մեկ-մեկ սիրում է ուտել, պղպեղ, սմբուկ, այստեղ ինչ է, հա, չեչիլ պանիր ենք մի քիչ վերցրել, կանաչեղեն, սխտոր էի գնել, չգիտեմ որտեղ է, այստեղ նեկտարին, կարմիր պղպեղ, էլ ինչ կա։ Հա, մեկ էլ կուկուրուզ ենք վերցրել, եգիպտացորեն որ խաշենք։ Առաջին մեր եգիպտացորենն է այս տարի, որտեվ նոր է հայտնվել շուկայում։ Այս ամենը պետք է հիմա տեղավորենք եւ արագի մեջ մեզ արդեն ճաշ պիտի պատրաստեմ։ Ճաշի ժամն է, ժամը 2:15։ Հյուրասենյակում փոփոխություններ արեցինք, որ վաղը ավելի ազատ ու ավելի հանգիստ նստենք եւ նշենք Դավիթիս ծնունդը։ Սեղանը աթոռներով այ այստեղ էր դրված։ Դրա համար էլ սեղանը բերեցինք այստեղ, որ ավելի ազատ նստենք ու անցուդարձը շատ ավելի հարմար է այստեղից։ Այսպես գնալ գալը, երեխաներն էլ այստեղ կպարեն, կուրախանան, Դավիթիս այստեղ ֆոտոզոնա մի փոքր տենց կպատրաստենք։ Հələ գնա։ Նորես ալտնացե, Էվան էլ ա եկել։ Գնացել է հեռվից նայ։ Էդ հես փախկվե։ Տրիկատաների։ Տրիկատա, տրիկատա։ Միու, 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 միու։ Լսրած, ուտեմ ձեզ։ Արի դա, արի միու, միու ինքը պի։ Ինքը իր էմոցիաներն է ապրում հիմա։ Ուշակը չի կարող մարտնանա։ Լսրացի ճաղալ է։ Լիկայնի։ Էվլը спасибо։ Ինչի՞ ես ինձ ժպտում։ Դով։ Դավիթ։ Դավ, ես էլ եմ քնած, գիտես։ Հա, հայդի գբիդի։ Արի հերիքա քնես։ Արի քնար արդեն։ Գնա լավ, գնա հին այրատրիկատաները։ Թիվն էլ երեկ փչեցինք, տրաքեց, Հակոբը գնացել է 3 թիվը գտնի։ Ուրախ օր, հազիվ էմոցիաներն ապրեց, արեգակին հեռվից նայեց, նոր մոտիկացավ։ Հլա արա, տրի, կատա, տրի, կատա, դավո, քո սիրած տրիկատաներն են, արա։ Ուտեմ ձեզ։ Հեսա Մանեն է գալիս ա, Անուշիկը, Նարեն։ Էվա, գետնին հեսա լիքն ա։ Ջանի։ Հələ փչի, Դավիթ։ Նայեք, փչում ա ինքը, փչի կա փչում։ Փչի հələ։ Փչի։ Հələ փչի, հələ դու փչի։ Հələ դու փչի։ Փչի։ Ոնց է նոր փչում։ Փչի, փչի։ Давай, էլի։ Լավ, եկեք գնանք, մորքուրի հետ կոֆե խմենք ու գանք էլի փչենք։ Давай, գնացինք, պապան գնացել ա քեզ թիվ առնի։ Քո թիվը լավը չէր որակով։ Ուրա! Ուրա! Happy birthday to you! Happy. Դավիթի happy birthday-ն է, Եվա։ Ապու։ Այսօր քո happy birthday-ն է, Դավ։ Հակոբը երեքը հասցրեց։ Եկավ միացավ մեզ։ Ու մենք հիմա այս պայմաններում պետքա սեղան դնենք։ Սրբել ենք, չենք սրբել, մեկա, չէ, Եվա։ Չէ, կա, այս այն մյուսներից կհանեմ կտամ։ Դավիթ, պատրաստվի, գնում ենք պուպուշանալու։ Լողանանք, ֆենվենք, պուպուշ հագնվենք, հա։ Հեսա Աննա տատին ու Պետո պապին են գալու, հետո Անուշ տատին, Հովո պապին ա գալու։ Հոպ, հələ ցույց տուր իրա տրիկատը։ Ոայ, գնաց, կատաղեց։ Ինքը իրա տրուսիլյաները։ Մանկական ծնունդը առանց օրաղ ա այսօր։ Էվա, հələ հելի մի հատ շուշուտ աղջկա բարի գործ արա։ Դավիթ, ուր։ Գնանք լողանանք, հա, Էրիկա։ Լազվես դու։ Հա։ Էրիկա, լազվես։ Գնանք լողանանք։ Պաչիկ արա մամային, ոնց էիր նոր պաչիկ անում։ Հա։ Պաչիկ արա մամային։ Պաչիկ արա մամային։ Այ թոշիկները ուտեմ ես քո։ Գնանք լողանանք, պուպուշանանք, սիրուն տղա դառնանք լնայ, մաման լողացել ա, մազերը պիտի ֆենի։ Սիրուն Անա, որ նկարվենք, իմ տղու ծնունդը հիսենք։ Հա։ Լողանում է պապին ու տատին է գալու։ Ահա, պուպուշ հագել ա իմ տղեն, բայց հələ երեկոյան տորթին պիտի ուրիշ բան հագնի։ Գնանք մազերն էլ ֆենենք, հա, չորացնենք, տղես։ Ֆենվել ես, շինոճել ես, արի, արի լավ գնանք զալ քո փուչիկների մոտ։ Հա, ինչ ես տեսել։ Ոյ, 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 իզուր գնաց։ Մամային քցեցիր։ Հա։ Դե քցի։ Այ տենց։ Օպ։ Եկել։ Հələ գնա։ Հələ գնա փաթաթվի։ Ոխ։ Ոխ։ Հələ գնա քեզ նվեր եմ բերել։ Գնա տես ով եկավ։ Սկսվա։ Իմ աղջիկը առաջին անգամ եկավ հոգորի տուն։ Ոնց ես։ Ոչինչ, ոչինչ։ Ջան, մեռնեմ քեզ։ Տնարեսկում։ Ծնունդը շնորհավոր, մեռնեմ քեզ։ Հիմա գնա։ Հələ արեք, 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 արեք։ Փաթաթվել ա ինքը բոլորին արդեն։ Հերթով, հերթով։ Գնա, հերթով, հերթով, հերթով։ Տորթը, տորթը։ Ռոբերտո։ Կավալլի։ Ուրախաց։ Գժուկ։ Գժուկը։ Տորցիկը։ Նոնայի թխած։ Հերի։ Հա։ Քանի տարի չէիր եկել տալիք տուն։ Ոչինչ։ Հələ մեր պուպուշին, ուտեմ ես քեզ։ Ջո։ Դզվի, լա։ Դզվի։ Դզվի, դզվի, չեղա։ Փաթաթվի։ Հետո կիմանամ, Աննա։ Հետո կիմանամ։ Ուտե։ Ես ես վիդեո եմ նկարում։ Իրանք նենց են կանգնել, ոնց որ դու հոպարի տղեն ես, դա ինքը հոպարի ու քեռու տղեն է։ Եկեք, եկեք, երկու ընկերուհիներ իրար գտան։ Էդ ուրից։ Էդ ուրից, խանութից։ Ուրից։ Օգտեմբերյանսկի։ Երեխեքը նյամ-նյամի են սպասում։ Շուշուտ արեք, վարունգներն ու պանիրները կերել են, չեչիլները այսինքն։ Բեր, ասես։ Բոլորս համարյա տեղավորվել ենք, մնացել եմ ես ու Նոնան։ Բարի ախորժակ։ Տղին արթնացել ա, պուպուշացել ա, սիրուն հագնվել ա։ Հիմա տորտիկն ա փչելու։ Հա, կյանք։ Արի, արևես։ Պուպուշացել ա իմ տղեն։ Արի։ Դե գնա։ Գնա ապերների մոտ։ Ապերների մոտ, մի հատ ապեր ա, էլի, սաղ քուր են։ Давай։ Ой։ Դավիթ։ Всё, բալ ես տուր, հերիք ա։ Դե խաղա բալ։ Արամ, не-не-не, приклеим. Հլե։ Հլե, իրա տորտն ա, նա տեսել։ Դրեք, հլը պարեք, պարեք, պարեք հլը։ Ուշեղացրեք։ Դավիթ։ Դեմը մի դիր։ Պարեք, երեխեք, պարի հլը։ Դավ, դուրը եկավ բան։ Ծապի, դավ, ոխ։ Իրա սիրելի տրիկատանը։ Ծապ, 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 Դավիթ, happy birthday-ն ա քո։ Ծապ։ Ծապ, ծապ, ծապ։ Էդ ձենչինն եմ դա։ Միջև է։ Ծնունդն է, քո ծնունդն է։ Հեսա, հեսա կմիացնենք, որ փչես։ Հենն եմ, հենն եմ։ Նայ, Լենոնի։ Լենայ, տանք ես։ Պապային ա պարասնա։ Տաշ, տաշ, տաշ։ Մի հատ գնան դե պարիլը։ Իրեքով, իրեքով, давай։ Տղես։ Ուրա, ուրա։ Давай։ Տղես, էս ինչ լավն է։ Էվա։ Էվա։ Ջոն։ Ոյ։ Ուրա։ Կյանք։ Տղես, մամա տեսոր բանա։ Վիդեոգրաֆի տեղ ա աշխատում։ Չո։ Դավիթին թողես մինչև վաղը փչել կտա։ Ինքը գիտեք մի քանի հատ հələ պիտի փչի, հա, հələ ուր եք։ Նայ, Լևային նայ։ Բոլոր